Ես միշտ զարմացել եմ հետևյալի վրա։ Ուրեմն 1915 թվականին Հովհաննես Թումանյանը, ամենայն հայոց բանաստեղծը, գրել է մի բանաստեղծություն, որը վերնագրված է հայրենիքիս հետ։ Ես հիմա ձեզ համար ուզում եմ այդ բանաստեղծությունը արտասանել, որովհետև ինձ թվում է այդ բանաստեղծության վերջում Հովհաննես Թումանյանը գրել է մեր մասին, գրել է այսօրվա մասին։ Դա այդ բանաստեղծությունը ուշադրություն դարձրեց գրվել է 1915 թվականին, երբ հայոց ցեղասպանությունը իր գագաթնակետին էր, մեր ժողովրդի համար ամենածանր ժամանակահատվածում։ Ես այսօր ուզում եմ հենց այդ պատճառով ներկայացնել, որովհետև միշտ մտածել եմ, իմիջայլոց մի 5 տարի առաջ եմ մտածել, որ այդ բանաստեղծությունը այսօրվա մասին, այդ բանաստեղծության վերջում ինքը գրել է, հենց բառացի գրել է նոր Հայաստանի մասին, և այսպես Հովհաննես Թումանյան, հայրենիքիս հետ։ Վաղուց թեև իմ հայացքը անհայտին է ու հեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ, երբ դառնում եմ դեպի քեզ, մխկտում է սիրտս անվերջ, քո թառանչից աղեկես, ու գաղթական զավակներիդ, լուր շարքերից ուժասպառ, և գյուղերից, և շեներից, դատարկ, տխուր ու խավար, զարգված հայրենիք, զրկված հայրենիք։ Խռնվում են մտքիս հանդեպ բանակները անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավար, ու ջարդարար ոհմակները աղաղակով վայրենի, ավարներով, ավերներով, խնջույքներով արյունի, որ դարձրին քեզ մշտական, սև ու սուքի մի հովիտ, խեղճ ու լալկան քո երկերով, հայացքներով անժպիտ, ողբի հայրենիք, որբի հայրենիք։ Բայց հին ու նոր քո երկերով կանգնած ես դու կենթանի, կանգնած խոհուն խորհրդավոր, ճամփին նորի ու հնի, հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծո հետ, ու խորհում ես խորին խորուրդ տանջանքներում չարաղետ, խորհում ես դու են մեծ խոսքը, որ պի ասես աշխարին, և պի դառնաս են երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք, ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը, վառ հակած, հազար հազար լուսապայծար հոգիներով ճառագած, ու երկնահաս քո բարձունքին Արարատի Սուրբ լանջին, կենսաժպիտ քո շողերը պիտի ժպտան առաջին, և պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեծքով, պիտի երկեն քո նոր կյանքը նոր երկերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։